ես դեռ ոչ մի առաջարկ չեմ հասել։ Որ որևիցե առաջարկ լինի, ես կարծում եմ կառավարությունը կհասցնի, այսպես ասած, ներառել դա, բայց քննարկումները, ժողովուրդ, մոռացեք, որ քննարկումները թաքուն են լինելու։ Չի լինելու, ստեղ կքննարկենք, մի բան ես սխալ կասեմ, ժողովուրդը կտեսնի, դուք կտեսնեք, կքննադատեք հարցով։ Մի բան ընդդիմությունը կանի, նույն վերաբերմունքը կլինի, բայց եկեք գնահատենք, որ վարչապետը 2 օր է, հասկանանք, որ իրողություն է փոխվել, վարչապետը եկել է եւ, այսպես ասած, հաշվետու է լինում, լսում է, պատասխանում է, 55-56 հարց կան։ Հիմա մոտավորապես 45 ելույթ ունենք։ Բա էսա քննարկումը։ Ես համաձայն եմ, եկեք այլ տարբերակ փորձենք, հա։ Եկեք գնանք փակվենք սենյակներում, մենք ու ասենք Բարգավաճ Հայաստանը բան պայմանավորվենք, դուք դրան մոտ սպասեք, ասեք, բայ, բայց ի՞նչ պայմանավորվեցիք, իսկ կարող է դրա դիմաց լինի ինչ որ պաշտոնների զիջում։ Չէ, ժողովուրդ, սա սխալ է, սա սխալ տրամաբանություն է, եկեք բոլորս մոռանանք, այսուհետ անում ենք ամեն ինչ բաց, եւ մենք, եւ դուք։ Գործադիրի պատասխանատվությունը կա ու լինելու է, անկախ նրանից այդ թվերը կան ներառած թե չկան, որովհետեւ եթե նույնիսկ 0 թիվ լիներ այնտեղ, այնուամենայնիվ պատասխանատուն լինելու էր գործադիրը։